Երբ անապատի քամին գնում է դեպի երազանքների կայսրություն և խառնում անցյալը իրականության հետ. Երբ ժամանակի ու տարածության մեջ քայլերը տանում են դեպի արևի արքայություն, դեպի վեհը, դեպի անիրականը, դեպի եթերայինը, դեպի անծանոթը, դեպի վերափոխում. Եվ հենց այստեղը, որ բացվում է նորը, երևում ներկան, լուսավորվում ապագան, շունչ առնում անիրականը և սկսվում է երազանքների տեղադրամ, խառնելով հոտի, համի, գեղեցիկի, մոգականի, ճախրանքի և ոգեփայլի տարբերվողի զգացողությունները իրականության ոսկեփայլի հետ. Սա է պատրանքը փնտրողի, սա է երազանքը հերոսի, սա է ցանկությունը ընտրյալի, սա է տարբերվող անհատների իրականացված երազանքի անունը։ Փարավոն, ժամանցի կենտրոն։